Բարի կեսօր հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերի ժամը 12-ի թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Զորականում անչափահասները ծեծել են իրենց հասակակցին, տեսանյութ համացանցում հրապարակվել է դեպքից 1 ամիս անց։ Նոր զարգացում Բաքվի դատարանում, Բաքվում պահվող հայ գերիների փաստաբանները իբր խնդրել են արդարացնել իրենց պաշտպանյալներին։ Փաշինյանը հանդիպել է եպիսկոպոսների հետ, ինչ է քննարկել և ովքեր են գնացել հանդիպման։ Փորձաքննությունից տեղյակ չեմ, Արշակ Սրբազանը խոսել է եպիսկոպոսներին վերագրվող եզրակացության մասին։ Ռուսաստանը պատրաստ է ապագա բանակցությունների հիմքում դնել Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացրած խաղաղության ծրագրի 28 կետերը, Պուտինը փակագծեր է բացել։ Խորհրդարանական ընտրությունից 7 ամիս առաջ քաղաքական դաշտում արդեն սկսվել են առաջին բաց մարտահրավերները։ Եթե 2 օր առաջ ասուլիսի ժամանակ Միասնության թևեր նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը հայտարարում էր, որ Նիկոլ Փաշինյանին հրավիրում է բանավեճի, ապա այսօր այդ առաջարկը ստացել է պաշտոնական ձևակերպում։ Միասնության թևեր նախաձեռնության ղեկավար Արման Թաթոյանը հայտնել է, որ հունվարի 15-ին ժամը 19-ին պաշտոնական նամակով հրավիրում է վարչապետ Նիկոլ Փաշինյանին բաց հրապարակային ուղիղ եթերով բանավեճի։ Թաթոյանը նշել է, որ վարչապետը կարող է ինքը ընտրել նաև բանավեճի օրը, ժամը և վայրը հունվար ամսվա ընթացքում։ Մինչ քաղաքական դաշտում օրակարգը թեժանում է, թվում է վարչապետը, ինչպես նշեցի, խորհրդարանական ընտրություններից առաջ զբաղված է բոլորովին այլ հանդիպումներով։ Երեկ նա հանդիպել է հայ առաքելական եկեղեցու մի քանի եպիսկոպոսների և արքեպիսկոպոսների հետ։ Դատելով տեսանյութից հանդիպմանը մասնակցել է 8 սրբազան։ Նրանց թվում են Աբրահամ արքեպիսկոպոս Մկրտչյանը, Առաքել արքեպիսկոպոս Քարամյանը, Վազգեն արքեպիսկոպոս Միրզախանյանը, Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանը, Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանը, Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, Առաքել եպիսկոպոս Տիգրանյանը և Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Իսկ թե ինչ են խոսել հանդիպմանը, դիտենք տեսանյութը։ Ես կարծում եմ, որ սա մի խնդիր է, որի հետ առնչվել է և որի վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտելը մեր պետության հետագա զարգացման և ճակատագրի համար ունի շատ կարևոր առնչություն, և ես կարդացել եմ ձեր հայտարարությունը հենց այդ դիտանկյունից, որ ես ամենայն դեպս տեսել եմ արտահայտությունը նույն կարգի մտահոգության, ուստի ես հարկ համարեցի հրավիրել ձեզ։ Իդեպ Փաշինյանը եպիսկոպոսներին հանդիպման էր հրավիրել եպիսկոպոսների հայտարարությունից հետո, որով իբր պահանջում են Մայր աթոռից հեռացնել Արշակ Սրբազանին։ Զարմանալի զուգադիպությամբ այդ հայտարարությունը մամուլում հայտնվել է Փաշինյանի ճեպազրույցից 1 ժամ առաջ։ Արշակ Սրբազանը անդրադարձել է հրապարակված հայտարարությանը։ Նա նշել է, որ տեղյակ չէ հայտարարությունում նշված փորձաքննությունից կամ դրա եզրակացությունից։ Ինչու հեռանամ, ցանկացած որոշման տակ պետք է լինի իրավական, կանոնական, բարոյական կամ գեթ տրամաբանական։ Ես ինչ-որ որոշում պետք է կայացնեմ, որովհետև ինչ-որ մարդիկ այդպես են ճիշտ համարում, իհարկե ոչ։ Եպիսկոպոսների հանդիպումը Փաշինյանի հետ անարձագանք չմնաց։ Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Պողոս Վարդապետ Վարդանյանը նշել է, որ ցավալի է տեսնել հոգևոր սպասավորների, որոնք իրենց կոչմանը հակառակ ընթացք ընտրելով հանդիպել են հակաեկեղեցական արշավ սկսած դավաճան իշխանավորի հետ։ Խստագույնս դատապարտում են բոլոր նվաստացող և իրենց կոչմանը հակառակ ընթացք որդեգրած հոգևոր սպասավորներին, որոնք ձեռք են մեկնում հանդիպում են հակաեկեղեցական արշավ սկսած դավաճան իշխանավորի հետ։ Աղոթքս է, որ Աստված միաբան սիրո մեջ պահի Մայր աթոռի զինվորյալ միաբանությանս և անսասան հայոց հայրապետին, իսկ կուրացող եպիսկոպոսները այլևս ինձ համար դուրս են միաբանական ուխտից։ Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի միաբան Տեր Ասողիկ Աբեղա Կարապետյանը ևս դատապարտել է իր ձևակերպմամբ ուխտադրուժ և նենգադավ սրբազան հայրերին, ովքեր հանդես են եկել իրենց բարձր կոչմանն ու աստիճանին անվայել և կանոնազանց ընթացքով։
Նրանց հետ հաց եմ կիսել Մայրաթորիս սեղանատանը, նրանց հետ ապրել եմ Աստվածակառույց Մայր Տաճարիս հովանու ներքո, նրանց հետ աղոթքի եմ կանգնել Տիրոջ Սուրբ Սեղանի առջև ի Քրիստոս սիրո Սուրբ ողջույն փոխանակելով, հիմա ինչպես նայեմ նրանց երեսին։ Մի խորոց սրտի կաղոթեմ, որ Աստված ողորմի եւ նրանց մտքին պայծառություն շնորհի, անկեղծ զղջմամբ ու արտասուքով գալու եւ ընկնելու մեր ամենքիս հոգեվոր Հայր եւ շնորհած աղբյուր Հայոց Հայրապետի առջև։ Իմ անվերապահ հավատարմությունը, անխառն սերն ու անսակարկ նվիրումն եմ հայտնում Պաշտելի Մայրաթոր Սուրբ Էջմիածնին եւ նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին B. Մեծագործ եւ Աստվածատրյալ ամենայն հայոց վեհապար Հայրապետի։ Իսկ Մայրաթորի տեղեկատվական համակարգի պատասխանատու Տեր Եսայի Քահանա Աթենյանը հայտնել է, որ Մայրաթորը կառավարությունում Նիկոլ Փաշինյանի եւ մի քանի եպիսկոպոսների հանդիպումը առայժմ չի մեկնաբանում։ Իսկ իշխանության թիրախում հայտնված եւ կալանավորված Սրբազան պայքար շարժման առաջնորդ Բագրատ arczepiskopos Գալստանյանի եւ Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանին ազգային անվտանգության ծառայության մեկուսարանում տեսակցել է ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Գառնիկ Դանելյանը։ Падգամավորը նշել է, որ Սրբազան հայրերը ինչպես միշտ ամուր էին տոկուն արդարության հանդեպ հաղթանակի սպասումով։ Ապշեցնող գերբնական ուժ ասես լինի նրանց մեջ, որ օգնում է դիմակայել այս բոլոր փորձություններին։ Հավանաբար դա հավատի ուժն է, գրել է Դանելյանը։ Падգամավորի խոսքով սրբազանների ուղերձը նույնն է մնալ հայ առաքելական Սուրբ եկեղեցու կողքին, աջակցել եւ պաշտպանել մեր սրբության սրբոցը։ Իդեպ 3 Բագրատ Սրբազանի եւ նրա աջակիցների դատական նիստներ։ Նիստին դատարանը վերացրել է Լիդիա Մանթաշյանի կալանքը նրա նկատմամբ որպես խափանման միջոց ընտրելով վարչական հսկողություն եւ գրավ։ Լիդիային ազատ են արձակել հենց դատարանի դահլիճից։ Կարծիքը որոշեց մեղադրյալ Լիդիա Արմենակի Մանթաշյանի նկատմամբ կիրառված խափան միջոց կալանքը փոխել, վերացնել Վերջինիս նկատմամբ որպես խափան միջոց կիրառել վարչական հսկողությունը, Լիդիայի կալանքը փոխելու որոշումից հետո Բագրատ Սրբազանը դիմել է դատավոր Կարեն Ֆարխոյանին, նշելով, որ Լիդիայի կալանքի փոփոխության որոշումը կարող էր կայացվել 1 շաբաթ առաջ։ Սա ցցուն արտահայտություն է, իմ խոսքերը ոչ վիրավորական են, ոչ էլ նույնիսկ քննադատական։ Ես ուղղակի արձանագրում եմ իրավիճակը։ Շատ կուզեի այստեղ լիներ մյուս մեղադրողը այն խստությամբ խոսող, որ նույնիսկ անցյալ շաբաթ տեսակցությունները բացելու մասին խոսակցությունը փակվեց։ Թվում է գործող իշխանության պատասխանատվության ներքո է նաև գերիների վերադարձի հարցը, որը առ այսօր որևէ արդյունք չի տվել։ Բաքվի ռազմական դատարանը շարունակում է քննել մեր հայրենակիցների դեմ կեղծ գործը։ Երեկվա նիստին ելույթ են ունեցել փաստաբանները եւ իբր առաջարկել են դատարանին արդարացնել հայ գերիներին։ Կեղծ գործով հաջորդ նիստը կկայանա դեկտեմբերի 4-ին։ Այս ընթացքում որևէ տեղեկություն չկա նաև Բաքվում բանտարկված լիբանանահայ Վիգեն Էլուջեկչյանի մասին, հայտնել է Վիգենի փաստաբան Լուսիանա Մինասյանը։ Վիգեն Էլուջեկչյանի ազատ արձակման համար իրավապաշտպանը նամակներ է ուղարկել Թրամփին, նրա կնոջը, Իսրայելի եւ Արգենտինայի նախագահներին։ Մենք նաև զրուցել ենք Վիգենի կնոջ Լինդա Էլուջեկչյանի հետ։ Նա պատմել է, որ Բաքվի բանտում պահվող ամուսինը քայլել ոտքի վրա կանգնել չի կարողանում։ Ամուսնուս զանգին սպասում էի արդեն 45 օր։ Մեզ համար շատ երկար ժամանակ էր։ Մտահոգված էի, որովհետև վերջին զանգի ժամանակ Վիգենը զրկված էր հացից։ 45 օր հետո, որ խոսեցի, ինձ ասաց. «Լինդա, սողում եմ գետնին, չեմ կարողանում քայլել։ Ունեմ շատ ուժեղ ցավեր։ Չեմ կարողանում ոտքի վրա կանգնել։ Մեջքի ճողվածք ուներ, մինչև գերեվարվելը եւ բուժվում էր։ Կարծում եմ Վիգենի գերի ընկնելն ու տանջանքներն ազդել են իր առողջության վրա։ Սա է պատճառը, որ չի կարողանում քայլել։ Երբ Մարալը դուրս եկավ բանտից, նա շատ օգտակար եղավ գործին։ Դեսպանատանը պատմել է, թե ինչ է տեղի ունեցել այնտեղ, ինչպես են տանջում Վիգենին։ Տղաս արդեն 4 տարի է նշանված է։ Երբ հոր հետ խոսել է հեռախոսով, ասել է չի ամուսնանալու, քանի դեռ հայրն իր կողքին չէ։
Որդուս ամուսնությունն իմ եւ բոլորիս ցանկությունն է։ Ես զրկվեցի Վիգենի ներկայությունից, երեխաներս իրենց հոր։ Շատ պարզ ցանկություն ունեմ։ Ուզում եմ գրկել նրան, համբուրել ու ասել, թե ինչքան եմ սիրում։ Ու որքան Վիգենն է այնտեղ տանջվում, նույնքան մենք ենք այստեղ տանջվում։ Մենք իր կարիքը շատ ունենք։ Արդեն 5 տարի է առանց նրա ենք նոր տարին նշում։ Հոգնել եմ։ Ոչ ոք մեզ չի օգնում, որևէ մեկը ինձ հույս չի տալիս, որ Վիգենը դուրս է գալու կամ չի գալու։ Բոլորը սպասում են ամանորին, որ նշեն, բայց ես տոնել չեմ կարողանում։ Եղեք իմ եւ Վիգենի կողքին։ Օգնեք ինձ վերադարձնել նրան, որպեսզի Վիգենի վերադարձը դառնա տոն։ Համացանցում տեսանյութ է տարածվել, որտեղ Տավուշի մարզի Զորական գյուղի բարձր դասարանի մի քանի աշակերտներ ծեծել եւ նվաստացրել են Նոյեմբերյանի պետական քոլեջում սովորող մի տղայի։ Տեսանյութը նկարահանել է հենց ծեծկրտուքի մասնակից անչափահասները։ Պարզվում է դեպքը տեղի ունեցել սեպտեմբերին։ Քննչական կոմիտեից հայտնում են, որ մի խումբ անձանց կողմից խուլիգանություն կատարելու, մարդուն առևանգելու, ֆիզիկական ներգործություն կատարելու դեպքի առթիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում 5 անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նշեմ նաև, որ ըստ շրջանառվող տեղեկությունների ծեծի ենթարկող անչափահասներից մեկը արդի քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալ Ռուբեն Գասպարյանի որդին է եղել։ Տավուշում տեղի ունեցած դեպքին անդրադարձել է նաև ռազմական փորձագետ Կարեն Հովհաննիսյանը։ 14-ից 16 տարեկան տղաները ոտնատակ են տալիս իրենց դասընկերոջը, իրենց համաքաղաքացուն, իրենց հային, պատճառելով ոչ միայն ֆիզիկական, այլև հոգեկան ցավ, քանի որ այդ ամենն էլ դեռ մի բան նկարահանում էին։ Ու այսպես բանակ են գնում, այսպես բանակում են իրենց դրսևորում։ Իսկ եթե մի սպան փորձի սաստել, աննկարագրելի իրավիճակ կարող է ստեղծվել։ Հարգելի ծնողներ, պարզապես դաստիարակեք ձեր տղաներին, սաստեք, պատժեք։ Իրենք ինչպես ձեր, այնպես էլ հասարակության համար մեծ վտանգ են ներկայացնում։ Ոչ մեկ չփորձի ասել, թե բանակում է բարդակ, այդ հենց ձեր ընտանիքներում է բարդակ, որ մի տղա երեխա չեք կարողանում դաստիարակել։ Միջազգային լրահոսից Ռուսաստանը համաձայնել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացրած խաղաղության ծրագրի բոլոր 28 կետերը դրվեն ապագա բանակցությունների հիմքում։ Բիշկեյքում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ռուսաստանի նախագահը հավելել է, որ ամերիկյան ծրագրի յուրաքանչյուր կետ պետք է քննարկվի։ Նա նաև հաստատել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների պատվիրակությունը նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիտկոֆի գլխավորությամբ հաջորդ շաբաթ պետք է այցելի Մոսկվա։ Պայմանագրի նախագծեր չեն եղել, կար քննարկման համար առաջարկվող հարցերի ցանկ։ Ժնևում Ուկրաինայի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակցություններից հետո նրանք որոշեցին, որ այդ պլանի բոլոր 28 կետերը պետք է բաժանել 4 բաղադրիչի։ Մեզ այդ ամենը փոխանցվեց։ Ընդհանուր առմամբ մենք համաձայն ենք, որ դա կարող է դրվել ապագա պայմանավորվածությունների հիմքում։ Ռուսաստանը պատրաստ է արձանագրել, որ չի պատրաստվում հարձակվել Եվրոպայի վրա։ Ռազմական գործողությունները կդադարեն, երբ Ուկրաինայի զորքերը հեռանան զբաղեցրած դիրքերից։ Ռուսաստանը ցանկանում է համաձայնության գալ Ուկրաինայի հետ, սակայն այժմ դա իրավաբանորեն անհնար է, եւ ամենակարևորը որոշումների միջազգային ճանաչումն է։ Ռուսաստանը Հայաստանի հետ կապի մեջ է հապկի գծով։ Հապկը ոչ մեկին չի սպառնում, բայց պետք է պատրաստ լինի հետ մղել ցանկացած ագրեսիա։ Իսկ Զելենսկին հայտարարել է, որ Ուկրաինան եւ Միացյալ Նահանգները կշարունակեն համակարգել իրենց դիրքորոշումները հիմնվելով Ժնևի բանակցությունների արդյունքների վրա։ Նրա խոսքով շաբաթվա վերջում կկայանա պատվիրակությունների նոր հանդիպում եւ ուկրաինական կողմը լավ պատրաստված կլինի եւ պատրաստ կլինի բովանդակալից քննարկումների։ Միջազգային մյուս լուրերը հավաքագրել է իմ գործընկեր Զարա Սարգսյանը։ Ռուսաստանը ցանկանում է համաձայնության գալ Ուկրաինայի հետ, սակայն այժմ դա իրավաբանորեն անհնար է, հայտարարել է Պուտինը Ղրղզստան այցի արդյունքներով ասուլիսի ժամանակ։ Նա ասել է, որ ռազմական գործողությունները կդադարեն, երբ Ուկրաինայի զորքերը հեռանան զբաղեցրած դիրքերից։ Ինչ վերաբերում է Թրամփի պլանին, այն կարող է դրվել ապագա պայմանավորվածությունների հիմքում։ 2026 թվականի հունվարի 1-ից Ռուսաստանը կստանձնի հապկի նախագահությունը։
Այս մասին Բիշքեկում ՀԱՊԿ-ի գագաթնաժողովում հայտարարել է Պուտինը, հավելելով, որ Մոսկվան կշարունակի ամրապնդել կազմակերպության պաշտպանական ներուժը։ Նա առաջարկել է ՀԱՊԿ ուժերը զինել ժամանակակից ռուսական զենքերով։ Դրանք ապացուցել են իրենց արդյունավետությունը մարտական գործողությունների ժամանակ, ասել է Ռուսաստանի նախագահը։ Ռուսաստանում Ղրիմի կամրջի պայթյունի գործով 8 մեղադրյալ, այդ թվում 3 հայ դատապարտվել է ՑՄԱ ազատազրկման։ 3 հայերն են եղբայրներ Արտեմ եւ Գեորգի Ազատյանները եւ Արթուր Թերջանյանը։ Պայթյունի համար մեղադրվում է 13 անձ՝ Ռուսաստանի, Հայաստանի եւ Ուկրաինայի քաղաքացիներ։ Պայթյունը տեղի էր ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 8-ի վաղ կամրջող անցնող բեռնատարի մոտ։ Զոհվել էր 5 մարդ, այդ թվում պայթեցված բեռնատարի վարորդը։ Հռոմի Պապը Թուրքիայում է։ Անկարայում նա հանդիպել է Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, այցելել Աթաթուրքի դամբարան։ Պապի Ստամբուլ այցի ընթացքում նախատեսված են մի շարք հանդիպումներ, այդ թվում Բարդուղիմեոս պատրիարքի հետ։ Թուրքիա մեկնելու հիմնական պատճառը Նիկեայի ժողովի, քրիստոնեության առաջին էկումենիկ ժողովի 1700-ամյակի նշումն է։ Թուրքիայում մեկ այլ նշանակալի պահ կլինի Լևոն 14-րդի նոյեմբերի 30-ի աղոթքը Ստամբուլի հայկական առաքելական տաճարում։ Մակրոնը հայտարարել է Ֆրանսիայում կամավոր զինծառայության ներդրման մասին։ Մենք չենք կարող վերադառնալ զորակոչին, բայց մեզ անհրաժեշտ է, որ ազգը մոբիլիզացվի մեր սեփական պաշտպանության համար, ասել է նա։ Ֆրանսիայի նախկին նախագահ Նիկոլա Սարկոզին էլ իր 20-օրյա բանտարկության մասին 216 էջանոց գիրք է գրել։ Բանտարկյալի օրագիրը լույս կտեսնի այս տարվա դեկտեմբերին։ Բանտում տեսնելու կամ անելու ոչինչ չկա, գրել է նախկին նախագահը։ Պարզվում է Ադոլֆ Հիտլեր անունով քաղաքական գործիչ կա Նամիբիայում, որն ի տարբերություն իր տխրահռչակ անվանակցի միմիայն հաջողություններ է գրանցում։ Նա 5-րդ անընդմեջ հաղթանակն է տոնել տիմ ընտրություններում։ 59-ամյա պաշտոնյան մեծ ժողովրդականություն է վայելում 5000-ից պակաս բնակչություն ունեցող Օմպունջա շրջանում, որի ղեկավարն է երկար տարիներ։ Եթե անունս Ադոլֆ Հիտլեր է, դա չի նշանակում, որ ես ունեմ Հիտլերի բնավորությունը կամ նման եմ Գերմանիայի Ադոլֆ Հիտլերին, ասել է նա։ Ինդոնեզիայում ջրհեղեղի ժամանակ հեղեղը քշել տարել է մեծ տունը, հորդառատ անձրևների պատճառով գետերը դուրս են եկել ափերից, մի քանի շրջաններում սողանքներ առաջացնելով։ Զարա Սարգսյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում եւ TikTok-ում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ ABC լուրերի հաջորդ թողարկումը եթերում կլինի ժամը 15-ին։ Բոլորիս արդյունավետ աշխատանքային օր։